հանուն համազգային նպատակների իրականացման և հայրենիքի հզորացման երդվում եմ։ Բարեխղճորեն կատարել ժողովրդի առջև ունեցած պարտավորություններս, պահպանել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը և օրենքները, նպաստել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության և շահերի պահպանմանը, հավատարիմ մնալ կառավարության անդամի բարձր կոչմանը։ Շնորհակալություն։ Հանուն համազգային նպատակների իրականացման և հայրենիքի հզորացման երդվում եմ։ Բարեխղճորեն կատարել ժողովրդի առջև ունեցած պարտավորություններս, պահպանել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը և օրենքները, նպաստել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության և շահերի պահպանմանը, հավատարիմ մնալ կառավարության անդամի բարձր կոչմանը։ Հանուն համազգային նպատակների իրականացման և հայրենիքի հզորացման երդվում եմ։ Բարեխղճորեն կատարել ժողովրդի առջև ունեցած պարտականություններս, պահպանել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը և օրենքները, նպաստել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության և շահերի պահպանմանը, հավատարիմ մնալ կառավարության անդամի բարձր կոչմանը։ Հանուն համազգային նպատակների իրականացման և հայրենիքի հզորացման երդվում է։ Բարեխղճորեն կատարել ժողովրդի առջև ունեցած պարտավորություններս, պահպանել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը և օրենքները, նպաստել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության և շահերի պահպանմանը, հավատարիմ մնալ կառավարության անդամի բարձր կոչմանը։ Հանուն համազգային նպատակների իրականացմանը և հայրենիքի հզորացմանը երդվում եմ։ Բարեխղճորեն կատարել ժողովրդի առջև ունեցած պարտավորություններս, պահպանել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը և օրենքները, նպաստել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության և շահերի պահպանմանը, հավատարիմ մնալ կառավարության անդամի բարձր կոչմանը։ Շնորհակալություն։ Հանուն համազգային նպատակների իրականացման և հայրենիքի հզորացման երդվում եմ։ Բարեխղճորեն կատարել ժողովրդի առջև ունեցած պարտավորություններս, պահպանել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը և օրենքները, նպաստել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության և շահերի պահպանմանը, հավատարիմ մնալ կառավարության անդամ բարձր կոչմանը։ Հանուն համազգային նպատակների իրականացման և հայրենիքի հզորացման երդվում եմ։ Բարեխղճորեն կատարել ժողովրդի առջև ունեցած պարտավորություններս, պահպանել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը և օրենքները, նպաստել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության և շահերի պահպանմանը,
հավատարիմ մնալ կառավարության անդամի բարձր կոչմանը։ Հանուն համազգային նպատակների իրականացման և հայրենիքի հզորացման երդվում եմ։ Բարեխղճորեն կատարել ժողովրդի առջև ունեցած պարտավորություններս, պահպանել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը և օրենքները, նպաստել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության և շահերի պահպանմանը, հավատարիմ մնալ կառավարության անդամի բարձր կոչմանը։ Հանուն համազգային նպատակների իրականացման և հայրենիքի զորացման երդվում եմ։ Բարեխղճորեն կատարել ժողովրդի առջև ունեցած պարտականություններս, պահպանել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը և օրենքները, նպաստել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության և շահերի պահպանմանը, հավատարիմ մնալ կառավարության անդամի բարձր կոչմանը։ Հանուն համազգային նպատակների իրականացման և հայրենիքի զորացման երդվում եմ։ Բարեխղճորեն կատարել ժողովրդի առջև ունեցած պարտավորություններս, պահպանել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը և օրենքները, նպաստել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության և շահերի պահպանմանը, հավատարիմ մնալ կառավարության անդամի բարձր կոչմանը։ Հանուն համազգային նպատակների իրականացման և հայրենիքի հզորացման երդվում եմ։ Բարեխղճորեն կատարել ժողովրդի առջև ունեցած պարտավորություններս, պահպանել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը և օրենքները, նպաստել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության և շահերի պահպանմանը, հավատարիմ մնալ կառավարության անդամի բարձր կոչմանը։ Հանուն համազգային նպատակների իրականացման և հայրենիքի հզորացման երդվում եմ։ Բարեխղճորեն կատարել ժողովրդի առջև ունեցած պարտավորություններս, պահպանել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը և օրենքները, նպաստել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության և շահերի պահպանմանը, հավատարիմ մնալ կառավարության անդամի բարձր կոչմանը։ Հանուն համազգային նպատակների իրականացման և հայրենիքի հզորացման երդվում եմ։ Բարեխղճորեն կատարել ժողովրդի առջև ունեցած պարտականություններս, պահպանել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը և օրենքները, նպաստել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության և շահերի պահպանմանը, հավատարիմ մնալ կառավարության անդամի բարձր կոչմանը։
Հանուն Հայաստանի նպատակների իրականացման և հայրենիքի հզորացման երդվում եմ։ Բարեխղճորեն կատարել ժողովրդի առջև ունեցած պարտավորություններս, պահպանել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը և օրենքները, նպաստել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության և շահերի պահպանմանը, հավատարիմ մնալ կառավարության անդամի բարձր կոչմանը։ Շնորհակալություն։ Հանուն համազգային նպատակների իրականացման և հայրենիքի հզորացման երդվում եմ։ Բարեխղճորեն կատարել ժողովրդի առջև ունեցած պարտականություններս, պահպանել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը և օրենքները, նպաստել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության և շահերի պահպանմանը, հավատարի մնալ կառավարության անդամի բարձր կոչմանը։ Հանուն համազգային նպատակների իրականացման և հայրենիքի հզորացման երդվում եմ։ Բարեխղճորեն կատարել ժողովրդի առջև ունեցած պարտավորություններս, պահպանել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը և օրենքները, նպաստել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության և շահերի պահպանմանը, հավատարիմ մնալ կառավարության անդամի բարձր կոչմանը։ Շնորհակալություն։ Հանուն համազգային նպատակների իրականացման և հայրենիքի հզորացման երդվում եմ։ Բարեխղճորեն կատարել ժողովրդի առջև ունեցած պարտավորություններս, պահպանել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը և օրենքները, նպաստել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության և շահերի պահպանմանը, հավատարիմ մնալ կառավարության անդամի բարձր կոչմանը։ Շնորհակալություն։ Հանուն համազգային նպատակների իրականացման և հայրենիքի հզորացման երդվում եմ։ Բարեխղճորեն կատարել ժողովրդի առջև ունեցած պարտականություններս, պահպանել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը և օրենքները, նպաստել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության և շահերի պահպանմանը, հավատարիմ մնալ կառավարության անդամի բարձր կոչմանը։ Հանուն համազգային նպատակների իրականացման և հայրենիքի հզորացման երդվում եմ։ Բարեխղճորեն կատարել ժողովրդի առջև ունեցած պարտավորություններս, պահպանել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը և օրենքները, նպաստել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության և շահերի պահպանմանը, հավատարիմ մնալ կառավարության անդամի բարձր կոչմանը։ Առաջն Աստված։ Հանուն համազգային նպատակների իրականացման և հայրենիքի զորացման երդվում եմ։ Բարեխղճորեն կատարել ժողովրդի առջև ունեցած պարտավորություններս, պահպանել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը և օրենքները, նպաստել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության և շահերի պահպանմանը, հավատարիմ մնալ կառավարության անդամի բարձր կոչմանը։
Հանուն համազգային նպատակների իրականացման և հայրենիքի հզորացման երդվում եմ։ Բարեխղճոր են կատարել ժողովրդի առջև ունեցած սպարտավորությունները, պահպանել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը և օրենքները, նպաստել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության և շահերի պահպանմանը, հավատարիմ մնալ կառավարության անդամի բարձր կոչմանը։ Հաջողություն վարչապետին, կառավարությանը և մեր ողջ ժողովրդին։